ձերդ հետադարձ կապ կլինի, դուք կներկայացնեք փաստեր, եթե օրինակ կոռուպցիոն հանցագործության մասին կլինի, արդեն իրավապահ մարմինը այսօր հնարավորություն ունենա հետադարձ կապ հաստատելու ու որևէ բացատրություն չկարողի։ Չէ, գաղտնիությունը ապահովում է, դուք էլի QR բրաուզերով հետադարձ կապ եք տալիս։ Ասեմ, տեխնիկական մասով ոնց է, ուրեմն երբ որ դուք ներկայացնեք ձեր հայտը, ձեզ գալիս է նաև գաղտնագիր։ Այդ գաղտնագիրով դուք կստուգել հայտի կարգավիճակը բաժին։ Սեղում եք այդ բաժնի վրա ու ձեր կոդը դնում եք։ Ու այդ երկխոսությունը մենակ դուք կարող տեսնել այդ ձեր կոդի միջոցով։ QR համակարգը օգնում է, որ ինչպես ինֆորմացիան ցած կոդավորված կա մեզ, նույնը մեզնից կոդավորված կա ձեզ։ Միայն դուք այդ ձեր կոդի միջոցով կարող եք անել և մեկից երկու ամսվա մեջ ջնջվելու ամբողջ այդ ինֆորմացիան, այսինքն միշտ չի մնալու այդ երկխոսության մեջ, որպեսզի դուք կարելի կարգավիճակը ստուգեք։ Կարող է ձեզ հարց մենք չտանք, բայց դուք մտնեք, տեսնեք, մի քանի փուլ կա, առաջի փուլը օրինակ հայտ ընդունվելա թե մերժվելա, որտեղ կարող է բիզնես ոլորտի հետ ընդհանրապես կապ չունի, մենք այդ հայտը մերժում ենք։ Հաջորդը օրինակ ուսումնասիրվում է գործակետի կողմից, հաջորդը համապատասխան շահագրգիռ ինչ-որ մարմնի, պետական մարմին է ներկայացված, ստացել ենք պատասխանը այդ ամբողջ բաժիններով Երևանը, դուք հանուցած Հանանի գրել է վարկաբերքում, դուք հնարավորություն, եթե գաղտնիություն է, դուք հնարավորություն ոտ պետք է ունենաք ստուգելու, ես վարկաբերքում եմ, թե չէ։ Ձեր փաստական հանգամանքների մասին տվյալներ են ուզելու, եթե դուք չկարողացաք փաստական հանգամանքների մասին ռեալ տվյալներ ներկայացնել, բնականաբար դուք վարկաբերքում եք, հայտընթաց չի տրվում։ Այդ շատ հստակ է, ուղղակի երբ որ ձեզ հարցում են անելու, էլի կոդավորված գալու է, նույն վերցնեք իրավապահ մարմինները անելու, դուք պատասխանելու եք, ես ուղղակի լրացնեմ Արկադին, ինքը ասեց, այսօր ազդարարման համակարգի մասին օրենքը արդեն ազգային ժողովում է, մենք շուրջ դրա վրա ապուգին 6 ամիս աշխատել ենք ու առաջարկել ենք, սա նորարարություն էր ու Հայաստանում ստեղծվելու է այդ հարթակ ազդարարման, էլի նույն այս QR համակարգի իմ վրա։